ոնց կարա քաղաքացին չտուժվի, եթե հիմնարկը փակվի։ Բոլոր մարդիկ էլ ընդեղ են աշխատում։ Որ փակվի, բոլորը առանց աշխատանք են մնալու։ Կառավարությունը մեզի աշխատանքով ապահովելու է, մեր վարկերը, մեր հարկերը փակելու է, չէ։ Ոչ ենք տուժելու։ Եթե չաշխատենք, չեն կարող վճարել։ Ես իմ սուբյեկտիվ կարծիքը կարամ հայտնեմ, որ Արարատյան մարզում յուրաքանչյուր մարզ զբաղվում է ձկնաբուծությամբ։ Այդ ձկնաբուծության զբաղվելով մենք աշխատում ենք, ուրիշ ոչ մի գործ չկա համարյա մեզ համար։ Մենք նրանով ենք ապրում, նրանով ենք աշխատում։ Ունենք 60-ից անց մարդիկ աշխատող։ Սամանապակ է տարիքը։ Յուրաքանչյուր գործան մտնելով սամանապակ տարիք են մեզ ասում։ Մենակ մեր չեն կար այդ ձեզ։ Մեր տնից 4 հոգով մենք աշխատում ենք, որ փակվի, որտեղ գնանք աշխատենք։ Որտեղ։ Իրանք ապահովելու են մեր ընտանիքի կարիքները, ոչ։ Դե թույլ տան մենք աշխատենք, մենք էլ մեր ընտանիքի կարիքները կապահովենք։ Պետք չի, որ իրանք բերեն մեզ պահեն։ Արդյո՞ք եք այդ հաշվարկները չի արել կառավարությունը, օրինակ, երբ ընդունում էր այդ օրենքը, հաշվի չէր առնում, դա որքանով է վնասելու ձկնաբույծներին, աշխատակիցներին։ Հաշվի առել են, բայց մի քիչ էլ հաշվի առնեն, կառավարությունը եթե ժողովրդի կարծիքը հաշվի առնում։ Իրանց ոնց պետք է, իրանք այդ ձև են ներկայացնում։ Մեզ էլ, մենք էլ աշխատում ենք, թողին մեր բոլոր աշխատողները նորմալ աշխատեն։ Այսքան մարդը, որ հավաքվել է, բոլորը ընտանիք են պահում ընդեղ։ Թող մոտիկանան, տենան, ինչքան մարդ կա ընդեղ աշխատող, որ կառավարությունը երբ է հարցում ժողովրդի կարծիքը, ինչ որոշում են, այն էլ կատարում են։ Ժողովրդի կարծիքը հայտնող հարցնող չկա այս պահին։ Այս է Հայաստանի վիճակը, ուրիշ ոչ մի բան։ Կառավարության ղեկավարը ասում է 3 միլիոն վարչապետ ունենք, ձեզնից յուրաքանչյուրը մի վարչապետ է։ Բայց չեք տենում այդքան բանը, որտեղից ենք տենում դա։ Դու եկել եք այսօր մեր աշխատանքը, մեր արտադրամասը, մեր լիճը ուզում են փակեն, որ մենք առանց գործի մնանք, ո՞նց կլինի տենց բան։ Չի լինի այդպիսի բան։ Որտեղ գնանք աշխատենք։ 60-ից տարի կնանիք ունենք կանգնած, որտեղ գնան աշխատեն։ Հա՞։ Որտեղ գնան։ Պարեկի համար է կրթություն ապետ, մենք չունենք այդ կրթությունը։ Չի կարելի, տարբեր տեղեր արդեն փակած է։ Ես էլ ապագա զինվորի մայր եմ, զինվորի մայրա հիմա, եթե ինքը չաշխատի իր երեխուն ո՞նց պահի, ինչով են ապահովում, ոչ մի բանով, թող թողնեն մարդիկ աշխատեն, իրանց երեխեքի հարցերը լուծեն, չի կարելի, չէ։ Մարզպետի հետ խոսել եք, Արարատի մարզպետի։ Չէ, մենք այտենց գործ չունենք այտենց բաներ։ Նկատի ունեմ, օրինակ, իշխանությունները տեղյակ են, մարզպետը տեղյակ է, քանի որ ձեր մարզը ձկնաբուծությամբ հայտի մարզ է, հիմնականում այնտեղ այդ աշխատանքով են զբաղվում։ Դե երևի տեղյակ կլինեն, ես չեմ կարող ասեմ այդքանը։ Չեմ կարող ասեմ։ Աննա որ տեղյակ չլինեն։ Դա պետք է որ լինեն։ Միայն մենք աշխատող ենք։ Մենք չգիտենք ինչ ա կատարում։ Մենք մեր աշխատանքը։ Մենք գիտենք մեր գործանը, մեր աշխատանքը, մեր գործը։ Մենք ուրիշ բանից տեղյակ չենք։ Մենք մեր արտադրամասը մեր տան նման նայում ենք։ Ուղղակի ներկապային մենք պայքարում ենք աշխատանքի համար, որպեսզի բոլորս էլ ընտանիք ենք պահում, որպեսզի աշխատանք ունենանք։ Վերջին շրջանում ըստ քաղաքացիների ընդունվում են օրենքներ, որոնք ոչ թե իշխ քաղաքացուին, այլ ի վնաս քաղաքացու։ Հենց այս պահը դա է։ Այս պահը դա է, որ այսքան ժողովուրդը, որ պիտի գնան աշխատանքի, դուրս են եկել, եկել ենք ստեղ։ Տեղից հիմի շատ տեղ։ Վերջ, ուրիշ ոչ մի բան չկա։ Հիմի մենակ այդ մի գործն ու մի աշխատանքն է մնացած։ Աշխատակիցներին ոչ միտեղ չեն ընդունում։ Հիմա էլ ես էլ ոնց չի որ փոքր ենք տարիքով, մինչև 40 տարեկանը։ Իսկ մենք արդեն մոտ 50-ն էլ կանք, 60-ն էլ կանք, 63 էլ կանք, կան։ Ինչ մենք հարցազրույց ենք անում, ընթացքում տանը նստած քաղաքացիները մեկտաբանություններ են գրում, ասում են Արցախը հանձնեցին, դուրս չեկաք փողոց, աշխատանքի համար դուրս եք եկել փողոց։ Արցախը մենք չենք հանձնել, ով հանձնելա թող ինքը պատասխանտա։ Իսկ այս աշխատանքը մեզ պետք է։ Մեզ պետք է, որ մենք ընտանիք ենք պահում դրանով։ Աշխատանքը լինի, արցախցին էլ աշխատելու մեր հետ, ոնց որ մենք մենք աշխատողներ։ Այդ դրահամ հայերենի կորցրեցիք, չեք բողոքում, բայց աշխատանքի համար բողոքում եք։ Սենց։ Բայց աշխատանքի համար ոչ չբողոքենք, եթե աշխատանքը չլինի, դրանից հետո հայերենի գոյություն ունի, չէ՞։ Հայերենիքի համար մենք պայքարել ենք։ Մեր ամուսինները, մեր ախպերները գնացան ծառայել։ Ու այսօրվա դրությամբ ավելի շատ մեր համար է վատ, որ այդ հայրենիքը էլ չկա, բայց աշխատանքն էլ չնի, նշանակում է հայրենիքը չկա, աշխատանքը չկա, մարդկությունը չկա, ոչ մեկ չկա ուրեմն։ Եթե հայրենիքը չկա, աշխատանքը չկա, բայց էլ ի՞նչ մնա։ Քանակով գնում են։ Մեծ քանակով գնում են, հատակա։ Մեծ քանակով։
Բայց իշխանությունը այլ թվեր է ներկայացնում, ասում է արտագաղթ չկա, կամ աշխատատեղեր շատ կան, գործազրկությունը նվազել է։ Բայց տարիքային սահմանափակում գոյություն ունի։ Տարիքայինը թույլ չի տալի։ Հետո մեր աշխատանքը թույլ չի տալի։ Ապացնում է։ Մենք մեր աշխատանքով կարում ենք թե երեխա պահենք, թե վարկերը փակենք, թե վարձով ապրենք, որ այսօր վարձը հասել է ահա որ մի աշխատավարձից բարձր գների։ Մենք էդի կարում ենք ապավենք։ Եթե կա տենց աշխատանք, խնդիր չկա, բայց ինչի թվում որ կա։ Մեր արտադրամասի ամենաչածր գինը 100,000-ն է։ Տան վարձը։ Հիմի ինչքան աշխատես, որ այդ վարձը փակես, ու ընտանիքը ապահովես ամեն ինչ։ Որ հանկարծ մեր արտադրամասի ձեռք տան, ես վարկերը պետության չեմ մուծելու բացարձակ, կարամ անուն ազգանունով էլ ասեմ ով է։ Ձեր արտադրամասը փակվելու է, եթե օրենքը ուժի մեջ մտնի։ Բա եթե ձուկը չլինի, մենք ինչ ենք աշխատելու։ Այս նոր օրենքով ջրային պաշարներն են կրճատվում։ Ջրային պաշարներն էլ այդ արտադրված ձուկը գալիս է մեր մոտ։ Առանց ջրի։ Մենք ենք էդի ընդհանրապես բույսը, ամեն ինչը առանց ջրի հնարավոր է ապրի։ Գոյատևի գոյություն չի ունենա, ոչ մի բան։ Ոչ մի բան, ներկապային ջրով ամեն ինչն է ապրում, աշխատողներ։ Աբարանից եկել են, մեր մոտ են աշխատում, Աշտարակից եկել են, մեր մոտ են աշխատում, Արտաշատից եկել են, Կողքի հարակից ինչքան գյուղ ունենք, որ մասիս ինչի պատկանում, եկել են, սաղ մեր մոտ են աշխատում։ Մարդկանց ապահովել են աշխատանքով, սնունդով ապահովում են, հագուստով ապահովում են, որտեղ գնաց, որ տենց ապահովեն ձեզ, ու լրիվ անվճար։